Ողջունում եմ ձեզ, ես քաղաքագետ Գևորգ Մելիքյանն եմ, այսօրվա իմ զրուցակիցն է Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, պարոն Իշխանյան, ողջունում եմ ձեզ։ Ինչ թեմա պիտի քննարկենք ձեզ հետ, եթե ոչ մարդու իրավունքներ, խոսքի ազատություն, ընտրություններ, ՍԱՍ-ի այս հետարքիր զարգացումները, Դանիիլ Իոաննիսյանի հետ կապված զարգացումները, ինչպես նաև ընդհանրապես ընտրությունների ընթացքում ինչեր եղան, բայց քանի որ շատ են խոսել արդեն դրա մասին, պարոն Իշխանյան, ես կուզեի մի փոքր հասկանանք դրա հերահար ազդեցությունը, որ կարող են ընդհանրապես Հայաստանում մարդու իրավունքները, ուր են, որտեղ ենք հասել, անընդհատ խոսում է դրա մասին, միջազգային կառույցներում Հայաստանը ներկայացված է, զեկույցները տարբեր բնույթ ունեն, բայց ամեն դեպքում կարծեք այդքան շատ դժգոհություն չենք լսում, արդյոք ամեն ինչ այդքան լավ է, թե դրանք, ու դրանք ընդհանրապես մասնավոր դեպքեր են։ Եթե մենք որևէ պետության մասին խոսում ենք, թե այդ պետության մեջ պաշտպանվում են արդյոք մարդու իրավունքները, թե ոչ, մենք պետք է հաշվի առնենք կարևորագույն երկու սկզբունք կամ երկու բաղադրիչ։ Ի դեպ ասեմ, որ այդ սկզբունքները որևէ մեկի հնարածը չեն, այդ սկզբունքները գործում են Եվրոպայի խորհրդում, Եվրոպայի խորհրդը, ինչպես հայտնի է, ստեղծվել է որպես մարդու իրավունքների պաշտպանող կառույց և ունի երեք սկզբունք։ Ես հերթականությամբ կամ ժողովրդավարություն, օրենքի գերակայություն կամ որն է իրավական պետություն, որից բխում է երրորդը, մարդու իրավունքները։ Այսինքն, որևէ պետության մեջ գնահատական տալու համար, թե մարդու իրավունքները ինչքանով են պաշտպանված, պետք է գնահատական տալ առաջին երկու բաղադրիչներին։ Եթե այդ երկու բաղադրիչներին մենք փորձենք գնահատական տալ այսօր Հայաստանի կտրվածքով, ապա առաջինը ժողովրդավարություն, որը նշանակում է ընտրությունների միջոցով իշխանության ձևավորում։ Ես համոզված պնդում եմ, որ Հայաստանում այդ առաջին բաղադրիչը ձախողված է, որովհետև անկախ Հայաստանի պատմության մեջ, սկսած 95 թվականից մինչև այսօր, ընտրությունները բոլորը կեղծված են և ընտրությունների միջոցով իշխանափոխություն դեռևս չի եղել։ Երկրորդ բաղադրիչը իհարկե անմիջականորեն կապված է մի կողմից առաջին բաղադրիչի հետ, բայց ամեն դեպքում կարող ենք առանձին դիտարկել։ Երբ որ մենք խոսում ենք իրավական պետություն կամ օրենքի գերակայության մասին, մենք պետք է նկատի ունենանք իշխանության տարանջատումը, այսինքն արդյոք դատական իշխանությունը անջատ է գործադիր իշխանությունից, մասնավորապես ես երկու ճյուղերի մասին եմ կոնկրետ ուզում խոսել։ Եթե մենք չունենք առանձնացած, այսինքն անկախ, ինչպես Վլադիմիր Նազարյանն էր ասում, պորտալարը կտրված դատական իշխանություն գործադիրից, ապա մենք ունենք դատական համակարգ, ոչ թե դատական իշխանություն։ Հիմա եթե մենք նայենք Հայաստանի սահմանադրությանը, սահմանադրությամբ ամրագրված է, որ Հայաստանում անկախ դատարան չի կարող լինել, խոսքս չի վերաբերում դեկլարատիվ մասին, որտեղ հռչակում է դատարանի անկախությունը, ձևավորման մասին է խոսքս։ Եթե ձևավորումը նայենք, Հանրապետության նախագահ հոդվածում գրված է, որ Հանրապետության նախագահը կարգավորում է դատական օրենսդրի և գործադիր իշխանությունների բնականոն աշխատանքը։ Դա նախկին, իսկ հիմա ես գովում եմ գործող, ինչպես մենք գործում ենք 95 թվականից, մենք գործում ենք այդ համակարգի հետ։ 2005-ին փոփոխվեց, բայց էությունը մնաց նույնը։ Էությունը մնաց նույնը, որ դատաբան նախագահը վերահսկող ֆունկցիա ունի դատարանների նկատմամբ, և տեսեք, եթե նախագահը ի վերջո գործադիր իշխանության ղեկավարն է, նա է նշանակում վարչապետ, իհարկե մեծ ամաստության այդ իմ ասած ընտրությունների համակարգով ստեղծված ձևավորված խորհրդարանով նշանակում է վարչապետին, վարչապետի առաջարկությամբ ինքն է նշանակում նախարենին, այսինքն փոխհամաձայնեցված է այդ ամենի, չէ՞, բացի այդ, որոշ նախարենի անձամբ ինքն է նշանակում։ Ավելին, այսօր մենք չունենք կառավարության կազմում ներքին գործերի նախարարություն և ազգային անվտանգության նախարարություն, դրանք ծառայություններ են, որոնք ուղղակիորեն ենթարկվում են նախագահին։ Նրան են ենթարկում նաև հատուկ քնչական ծառայությունը, քնչական կոմիտեն, դատախազությունը էլի միջոցով է անցնում, տեղականներին ինքն է նշանակում։ Դատավորներին ըստ դատական օրենսգրքի արդարության խորհրդի առաջարկած ցուցակով իր հայեցողությամբ է նախագահը նշանակում դատավորներին։ Ահա մենք այսպիսի համակարգ ունենք, երբ որ չկա անկախ դատական իշխանություն, այս պայմաններում խոսը մարդու իրավունքները բնականաբար պետք է խախտվեն։ Բնականաբար պետք է խախտվեն այդ իրավունքը, հետևանք է համակարգի, որովհետև այդպիսի համակարգի չի կարող չխախտվել մարդու իրավունքները, և այստեղից բխում է, որ մենք ունենք մի կողմից ընտրովի արդարադատություն, այսինքն բանը յուրայինների համար ամեն ինչ, օրենքները հակառակորդների համար են, և որից բխում է նաև անպատժելիության մթնոլորտը յուրայինների համար։ Պարոն Իշխանյան, սա խորթային ժառանգություն է, թե ուղղակի ընտրություն է, որը կատարել է հայկական քաղաքական վերնախավը, սկսած 90-ականը, ինչպես որ նշեցիք, ո՞րն է պատճառը, սրան ինչու չեն ուզում ձերբազատվել
Գիտեք, ասել, որ դա միայն խորհրդային ժառանգություն է, իսկ մեկ ճիշտ չի լինի, որովհետև նույն խորհրդային հանրապետություններից շատերն անցան այլ ճանապարով, նույն մեծ Բալթյան հանրապետությունները, մասամբ Մոլդովան, մասամբ, և ի վերջո հաղթարեց այդ համակարգը նաև Վրաստանը. Ես կարծում եմ, որ 90-ական թվականներին մեր իշխանությունները չկարողացան դիմանալ իշխանության գայթակղությանը, իշխանություն պահելու գայթակղությանը, և 95 թվականին կարծում եմ, որ այդ սահմանադրությունը պարտադրելով, որովհետև դա նույնպես չէր անցել իրականում, պարտադրելով հանրությանը, ստեղծեցին այս համակարգը իրենց իշխանությունը հավերժացնելու համար, և միակ ձև իշխանափոխության դառան պալատական հեղաշրջումները կամ ես ցավով եմ նշում հնարավոր հեղափոխությունները. Այսինքն ուրիշ ճանապարհ չկար բացի, որովհետև գիտեք ինչ է, ես այսպես ասեմ, որ ոչ իրավական պետության մեջ դժվար է պատկերացնել արդարընտրություններ, որովհետև տեսեք, մենք միշտ խոսում ենք ընտրությունների կեղծիքների մասին, ում կողմից, վարչական ռեսուրսներ կիրառելու մասին, ում կողմից, ընտրակաշարք բաժանելու մասին, ում կողմից, լցոնումներ անելու մասին, ում կողմից, չէ՞ որ դա անդիմությունի չի անում, դա իշխանության հրահանգով է արվում, ով պետք է պատժի, թե կուս քրեականորեն սկրքով դու վեսնես բոլոր տեսակի բաները փակես, օգսող անցքները փակես, ով պետք է պատժի, այն նույն ձեռքը, որը ուղղորդում է ընտրակեղծ երարներին, որովհետև այդ նույն ձեռքը, ինչպես ասի, ամբողջ դատաիրավական համակարգը և գործադիրը գտնում են նույն կացայում։ Սաշան, ասենք, երբ օրինակ իշխանության ներկայացուցիչների հետ զրուցում ենք, իրենք և հրապարական և ոչ հրապարակային քննարկումներում, զրույցներում ասում են, որ այո, իրենք գիտակցում են, որ կան նման խնդիրներ, որ իրենք անում են ամեն ինչ, և նաև սահմանադրության փոփոխությունները դրա մասին են, որպեսզի նախագահ չունենան նման լիազորություններ և այլն և այլն։ Այսինքն մենք ինչ մնում ենք, ուղղակի վստահել, որ իրենք գիտակցում են, թե նորից անվստահություն ունենալ այդ գործընթացների հանդեպ, ինչպես պիտի լինի։ Իսկ դուք կարող եք ինձ նշել, ես հարցին հարցով պատասխանեմ, որևէ ավտորիտար իշխանություն աշխարհում, ընդհանուր միջև բռնապետական, որն ասում է, որ ինքը իշխանությունը յուրացրել է, որ դատարանները անկախ չեն իր երկրում և այլն, բոլորն էլ այսպես շատ լուրջ դեմքով ասում են, խախտումներ են եղել, հանցագործություն եղել, դիմեք պատկան մարմիններին, ի վերջո եկեք ինձ մոտ, սա է մեր իրականությունը, որևէ մեկը չի ասում, որ բանը իրենց երկրում, նույնիսկ Հյուսային Կորեայի ղեկավարի չի ասի, որ իրենց երկրում դատարան անկախ չէ։ Այսինքն համակարգային խնդիրը, որ համակարգային խնդիրը, ինչպես ենք մենք փորձելու, այս համակարգային խնդիրը անընդհատ եւ անընդհատ հառնում է, եւ մենք մյուս կողմից ունենք, այսպես ասած, էվոլյուցիոն ճանապարհ, մյուս կողմից ռևոլյուցիոն ճանապարհը, երկուսն է, կարծեք թե հայ իրականության մեջ չեն կայանում, այսինքն էվոլյուցիոն ճանապարհը հնարավորությունը տալիս է, բայց երկարաժամկետ կտրվածքով, միգուցե նաև հնարավոր է, որ ինչ-որ մի փոփոխություն լինի, ռևոլյուցիոն ճանապարհը շատերի համար մերժելի է, ոմանց համար ընդունելի է, բայց ի վերջո նորից էլի այնպես չի, որ հակված են նման ձևով փոփոխություն անել, որտեղ նաև շատերը վստահ չեն, թե արդյոք այդ ճանապարհը կբերի ինչ-որ փոփոխության գլոբալ առումով, և ինչ մենք այսինքն անդադար դոփում ենք տեղում։ Նախ խոսենք ռևոլյուցիոն ճանապարհի մասին։ Իհարկե մարդկանց մոտ գայթակղություն է առաջանում անց գնալ ռևոլյուցիոն ճանապարհով, և շատ հաճախ է լինում, որ այդ ռևոլյուցիոն ճանապարհը կապում են ընտրությունների հետ, որ դրանից հետո դառնալու, որը միշտ ախողվել է։ Հիմա ես չեմ ուզում ասել ինչի՞ ախողվել, և այլն, չխորանանք դրա մեջ։ Իհարկե ինձ սրտին էլ ավելի մոտ է, և ռևոլյուցիոն ճանապարհով ես համոզված եմ, որ ռևոլյուցիոն ճանապարհով եկած իշխանություն իրեն անքննելի կզգա, և չի բացառվում, որ նույն տիպի համակարգ ստեղծվի, գուցե նաև ավելի դաժան, քան նախորդն էր։ Եվ ՀՀՇ-ի մուտքը ինչ որ առումով ռևոլյուցիոն ճանապարհով էր։ Այո, այս տեսակետից էվոլյուցիոն ճանապարհի կողմնակից եմ ես, բայց իսկ ինչպես պետք է լինի էվոլյուցիոն ճանապարհը։ Ես ուշադրություն եմ դարձրել Հայաստանի բոլոր քաղաքական գործընթացներին, ընտրությունների ժամանակ, ընդդիմադիր գործիչների խոսքերին և այլն և այլն։ Մի կողմից սա հասարակական պահանջ Հայաստանում դեռևս չի ձևավորվել այդ իմ ասած արժեքների հետ կապված, նկատի ունեմ համակարգային փոփոխություններ, որ իրենք պահանջեն ընդդիմությունից, որ իրենք իշխանության գալու դեպքում կամ իշխանությանը ստիպեն այդ համակարգային փոփոխությունները։ Պետք է փոխի այդ արժե համակարգը։ Ես ինչ նկատի ունեմ, մեր հասարակության մեջ, ես ցավով եմ նշում դա, մեր հասարակության մեջ դեռևս պահպանված է այսպիսի մի մտայնություն, որ պետք է գա մեկը, մի լավ մարդ, մի բարի արդար մարդ, Սողոմոնի մաստուն հեքիաթի պես, և պետք է մտածի ժողովրդի մասին։ Կամ Ստալինի պես։ Հա, կամ Ստալինի պես։ Նայած ով ոնց է մտածում, ով դա մտածողության արձ է։ Ես չեմ հիշում դեռևս 90-ական թվականներից, բացի
declarativ հայտարարություններից, որ դատարանը արդար կլինի, արդար խոսքը սրա մասին է, չեմ հիշում դեռևս այնպիսի քաղաքանուշ, որի ծրագրում հստակ ներկայացված լինի, ինչպիսի փոփոխություններ պետք է լինեն, որ այս իշխանության տարանջատումը հստակ լինի, որ իրենք գան իշխանության դատարանը իրենցից անկախ պետք է լինի, որ տեղական ինքնակառավարումը պետք է ինքնուրույն լինի, որովհետև ժողովրդավարությունը սկսվում է տեղական ժողովրդավարությունից. Երբ որ այդ մարզպետների ֆեոդալական ինստիտուտը ճնշում է տեղական թեկուս ընտրված համայնքապետերին, մենք ունենում ենք ֆեոդալական համակարգ։ Այսինքն խնդիրը նաև հասարակական պահանջի մեջ է, երբ որ հասարակությունը գիտակցի վերջապես, որ ոչ թե իրեն պետք է տեր, լավ տեր ճակերտների մեջ, այլ իրեն պետք է ազատություն։ Դե դրա մասին շատ է խոսվել, եթե օրինակ նույն օրինակով նայենք SAS Group-ի հետ կապված, այդտեղ այդ ձայնագրության մեջ, որը նոր բան չէ, ամբողջ ցավն այն է, որ մենք դրա մասին թերևս բոլորս էլ գիտենք, եւ հիմա էլ արդեն դառնում է, որ մենք մեզ մեղավոր ենք զգում, եթե գիտեք ինչու չեք ասում, եւ հիմա սա փաստ է, որ արձանագրվել է։ Հիմա այսինքն օրինակ այնտեղ նստածները ինչ պետք է անեն, պետք է վերկենան եւ ասեն, գիտես ինչ արտակ դու սրիկա ես եւ մենք քեզ չենք ենթարկվելու, ինչ պիտի անի ինքը, պիտի թողնի դուրս գա ուղակի, ինչ պիտի անի ինքը, ենթադրենք ոմանք դուրս է կանել, եկեք Երևանի կամ Սասնացրերի դեպքերը կամ դրանից առաջ էլի ու էլի մարդիկ ոտքի են կանգնել, այսինքն ինչ պիտի անի հասարակությունը, ինքը ամբողջ իր կյանքը դնի այս կամ այն մարդուն դասիրակելու կամ համակարգ փոխելու վրա։ Ոչ, կա հայտնի պատմություն, որովհետև ընդհանրապես իմ համոզմամբ աշխարհում բարի գործարարներ չեն լինում։ Իմ կարծիքով բոլոր գործարանները աշխարհում մտածում են հնարավորին շատ շահույթ գործելու մասին։ Այն տանային ասած կապիտալիստներ են, որ ուզում են շահագործել։ Այո, այդպես է, այդպես է, եւ նրան եթե հնարավորությունը նրանք հարկեր չեն վճարի, մաքսեր չեն վճարի, հնարավորիչապ կշահագործեն առանց հաշվի առնելու երեխաներ են թե կանայք են, դա բնույթն է, գործարարի բնույթն է, բարի գործարար չի լինում, դա շահույթի մասն է մտածում։ Ինչ է կատարվել նույն քաղաքակից երկրներում այդպիսի պայմաններում, երբ որ կարդում ես, թե ինչպիսի կապիտալիզմ է եղել 19-րդ դարում, 20-րդ դարում, նաև այսօրվա քաղաքակից երկրում նույն վիճակն է եղել, բայց ինչ են արել։ Նրանք ինքնակազմակերպել եւ ստեղծել են արմիություններ։ Արմիությունները պաշտպանել են աշխատավորների շահերը։ Արմիությունների հիմքի վրա ստեղծվել են ցախակողմյան կուսակցություններ, որոնց հիմքի վրա ստեղծվել է սոցիալական պետություն եւ որը սոցիալ-դեմոկրատական տարբեր տիպի կուսակցություններ կուսակցությունները ստեղծվել են եւ որն էլ արդեն բերել է պետության կողմից աշխատավորների պաշտպանությանը տարբեր տեսչություններով եւ այլն։ Իհարկե, պարոն Շան, ես մի դիտարկում եմ, օրինակ Միացյալ Նահանգներում բոլորը չէ, որ դրականը վերաբերում արդյունքները աշխատանքին, քանի որ նրանք էլ են կարողացել նաեւ ժամանակի ընթացքում մոնոպոլիզացնել այդ դաշտը եւ այո, ինչպես օրինակ մաֆիայի հետ կապել։ Կապել եւ նաեւ, այսինքն եթե խնդիր կա, կարելի արմիության ղեկավարության հետ լուծել ինչ-որ հարցը, նորից էլ իրենց հարցերը կարող են այլ կերպ հիմա արմիության միջոցով։ Ընդունում եմ, դա էլ է ճանապարհ, մենք գիտենք շտրեխ բերեխերների մասին եւ այլն եւ այլն, դա ամեն ինչը կա, դա բանն է, այսպես ասած, էվոլյուցիան է իր բոլոր տեսակի ձախողումներով, բայց ի վերջո դա է ճանապարհը, դա է ճանապարհը, որովհետեւ այսօր տեսեք, նույնիսկ ես չեմ ասում դա իդեալական ճանապարհ է, բայց դա լավագույն ճանապարհն է ինքնակազմակերպելու արմիությունների միջոցով։ Իսկ Հայաստանում ինչու է կատարվում։ Հայաստանում անկախ արմիություններ չկան, որովհետեւ դեռևս այդ արմիությունների կոնֆեդերացիան թողներ են ինձ, իրենք ինչ-որ գործեր անում են, բայց այն արմիությունների չեն, որոնք կազմակերպեն գործադուլներ, պաշտպանեն շահերը, աշխատավորներ եւ այլն, իրենք պետք է ստեղծեն արմիություններ, սա մի կողմից։ Մյուս կողմից պետական տեսչությունը, աշխատանքային տեսչությունը լուծարվեց մի քանի տարի առաջ եւ հիմա գտնվում է, որը իհարկե ձևական բնույթեր կրում էլի, այժմ արտգործողական նախարարությունը ինչ-որ վարչության մաս է կազմում, եթե չեմ սխալվում։ Տեսեք, մի կողմից մենք ունենք արմիություն, մյուս կողմից այսօր հայտնի փաստ է, որ Հայաստանում գործարարությամբ զբաղվելու համար, մանավանդ լուրջ գործարարությամբ, դու պետք է լինես իշխանության տանիքի տակ, այսինքն իշխանություն ինքը գործատուն է եւ պետական հիմնարկներում եւ մասնավոր։ Ինքը գործատուն է, ինքը մտածում է իր շահի մասին եւ ինքը չի մտածում իր շահը սահմանափակելու աշխատողների իրավունքների պաշտպանելու, այսինքն մենք ունենք փակ շրջան, որովհետեւ սերտաճած է բիզնեսը եւ իշխանությունը եւ ինքը իրեն չի վերահսկի։ Այս մի կողմից արմիություն չկա, նորից կրկնեմ, մի կողմից չկա պետական վերահսկողություն եւ այստեղ լինում է ստրկատիրական աշխատանք։ Ասեմ ձեզ, որ դրա մասին ասվել է մի քանի տարի առաջ, կներեք մեծամտություն չէլ թվա, հղում եմ անում, որ մենք ուսումնասիրեցինք նույն սուպերմարկետներում եւ մի քանի այլ ձեռնարկություններում աշխատանքային իրավունքների վիճակը, դա կարելի է համատել ստրկական աշխատանքի հետ, որտեղ չկան պայմանագրեր, որպես կանոն պայմանագրերը ձևակերպում են եւ այլն։ Այդ ամենի ինչ որ հիմա խոսվում է, դրա մասին ասվեց,
քննարկում կազմակերպեց, բայց ոչինչ չարարեց։ Ցավալին այն է, որ նույն աշխատողին, որը խնդիր ունի աշխատանքի եւ խնդիր ունի գումար վաստակելու, շատ լավ իմանալով, որ իր հետ սխալ են վերաբերվում եւ իսկապես ինքը առաջինը հենց ինքն է, չի հասկանում, որ իր հետ անմարդկային են վերաբերվում, բայց առաջին չբողոքողը հենց ինքն է, որովհետեւ համակարգը այնպես է, որ ինքը ուղղակի դուրս կշպրտվի եւ որը անգամ իր կողքի կանգնած գործընկերը, որը նույն վիճակում է, չի պաշտպանի իրեն, ընդհակառակ ինքը լուր կլինի, որպեսզի ավելին կասի ինչ գործ ունես։ Հազիվ աշխատանք ես ճար։ Այս գիտակցությունն է մեզ։ Սա ինչպես պիտի մենք կոտրենք, ինչ պիտի անենք, չէ՞ որ եթե մենք նույնիսկ ասենք ոտքի կանգնեք, պաշտպանեք ձեր իրավունքները, դանով մենք չենք լուծելու իրենց սոցիալ տնտեսական հարցերը։ Մարդկանց մենք բերում ենք մի դաշտ, որից հետո ոչինչ չենք առաջարկում, որովհետև ի վերջո նաև մարդու իրավունքների ոլորտի մարդկանցից չէ որ պետք է առաջարկներ լինեն սոցիալ տնտեսական, ստացվում որ մարդը ամենաանպաշտպանն է դառնում այդ առումով։ Հիմա ինչպես անել, օրինակ այս պարագայում նույն այդ որևէ մեկի համար երևի քննարկման առարկա չդարձա, թե ինչու պետք է պատգամավորը բիզնեսներ ունենա, 100 անգամ խոսվել է դրա մասին, սա կարծիքով անցավ գնաց, որ նույնիսկ դրա վրա ուշադրություն չեն դարձնում, խոսում են այդ իսկապես ցավալի այդ ձայնագրության մասին, որը կարծեմ բոլորի համար էլ ակնհայտ է, որ գրեթե թե հանրարտության պետք է ասել, որ ամեն տեղ չի, որ այդպես, այսինքն բոլոր տեղերը չեն, որ պարտադրում են մարդկանց, եթե նույնիսկ պետական հիմնարկը, այսինքն որ պարտադրեն անընդհատ։ Իսկ ես կարծում եմ, որ պարտադրանքը մեղմ կամ ավելի խիստ բոլոր հիմնարկներում համարյա բոլոր հիմնարկներում գոյություն ունի, համարյա, այսպես ասեմ, շատ քիչ տեղերում դուք եք պարտադրանք չկա։ Այսպես եւ ուղղակի բացահայտվեց որոշակի տնօրենների իրազեկ քաղաքացի միավորման կողմից եւ տվյալ դեպքում ինչ որ ձայնագրության սպրտումով սաս այդ սուպերմարկետի բաժին կապում են լրիվ էլի իշխանական թևի մեծ ներկայացուցիչների, այո, երկու, եթե իրենք այն շահը չունենան, միգուցե նորից դա դուրս չգար։ Այստեղ բնականաբար սլակն ուղղվեց այդ տնօրենների եւ սասի դեմ, որը արդարացի է եւ իսկապես կարելի է նույնիսկ կետային նրանց քննադատել ինչ որ բան փոխելու համար, արդարացի է, բայց ի վերջո արդյոք ճակերտների մեջ ասեմ փրկվում են մնացածը։ Ես համոզված եմ, որ նույնատիպ գուցե նույնիսկ ավելի խիստ ցուցումներ եղել նաև այլ ձեռնարկություններում, այլ սուպերմարկետներում, մնացած դպրոցներում, պետական այլ հիմնարկներում, սա մեկ։ Եվ երկրորդը, եթե սուպերմարկետները մի կողմ դնենք, պետական հիմնարկները վերցնենք, խոսքը այնքան չպետք է վերաբերվեր իմ կարծիքով դպրոցի տնօրեններին, որքան նրանց ցուցում տվողներին։ Եվ տվյալ դեպքում, եթե մենք լինեինք ազատ պետություն, որը իհարկե բացառվում էր այդպիսի դեպքում տնօրենների այդ գործողությունը, տնօրենները պետք է պատիվ պահանջեին իրենց այդ հանձնարարություն տվողներին, եւ սլակը պետք է ուղղվեր հիմնական դրանց դեմ։ Ես չեմ արդարացնում տնօրենների, ճիշտ հասկացեք ինձ, բայց սա մեր իրականությունն է, շղթան է, որովհետեւ շղթան է, խնդիրն այն է, որ պետք է իշխանությունը պահպանվի, պահպանելու համար պետք է այս քայլերան, այս քայլերը իրականացնողները սրանք են, սրանց ենթակայության տակ սրանց, եւ այդ շղթան ամբողջովին գրում են մինչեւ բակային, այդպես ասած, հեղինակություններ կամ չակերտավորումներ։ Բակային հեղինակությունների մասին ես կուզենայի ասել, գիտեք, ինձ համար բավականին ցավալի է բակային հեղինակություններին այդ վիճակի մեջ դնելը, որովհետեւ այդ ենթամշակույթը, որ բակային եղել է դեռևս այն հին երևանյան ժամանակներից, նրանց մեջ եղել են նաև ինչ-որ հասկացություններ, պատվի եւ այլ հասկացություն։ Իհարկե, շատ դեպքերում կեղծ, ես ինչի համար եմ ասում, որովհետեւ ես էլ եմ այդ ամեն ինչի մեջ եղել, տեսել եմ, բայց գոնե չգրված օրենք կար, որը իհարկե ինչ-որ գուցե խախտվում էր ինչ-որ մարդկանց կողմից, որ իշխանությունների հետ, իշխանությունների հետ ոստիկանության հետ համագործակցելը չեն համարվում լավ բարքի բարք։ Եվ այսօր, երբ որ նայում ես այդ նույն թաղային հեղի տեղ տղաներին, ես հիշում եմ իմ երիտասարդ պատանեկությունը եւ զարմանալիորեն բանը, ինչպիսի համագործակցություն կա ոստիկանության հետ, որովհետեւ նույն կողմից ուղղորդվող են։ Սա այսինքն այսպես է, հասկանում եք, որ դա բիզնեսի մի ձև է, հասկանում եք, որ իրանք գումար են աշխատում, ի վերջո գումար չտան, իրանք երբեք այդ բանը չեն անելու, բայց նույնիսկ մենք տեսնում ենք, թե որքան կազմակերպված են, համ եթե ամբողջ այդ ռեսուրսը, ամբողջ այդ էներգիան ուղեն պետականաշինության վրա, խոսքը, այսինքն այդ կառույցները աշխատացնողների մասին, մենք շատ ավելի հետաքրքիր արդյունք ունենանք, որից կօգտվեն բոլորը։ Հիմա ինչ, պետք է մտածենք, որ չեն ուզում, որ բոլորը օգտվեն, ուզում են որոշակի միայն այդ էլիտան վերնախավ ունենա այդ հնարավորությունները եւ մնացած, այսինքն սա դավադրություն է, ինչպես շատերը ասում են, որ հատուկ է արվում, որպեսզի մարդիկ թողնեն գնան եւ այլն, թե կա լրիվ այլ կենցաղային պատճառներ։ Ես կարծում եմ, որ հատուկ չի արվում։ Իմ կարծիքով իրենց հոգեբանությունը այսպեսին է։ Իհարկե, այդպես են տեսնում, հա, այդպես իրենց ճաշակը այսպես ասած։ Ոչ, ես այսպես կկարծեի, որ իրենց հոգեբանությունը հետեւյալն է։ Մի կողմից ես կարծում եմ, որ վերնախավը բավականին կտրված է իրականությունից, եւ այդ վերնախավի շրջապատը իրենց
դիրքերը պահելու համար միայն լավ բաներ են ասում իշխանությանը, որ բոլորը քո կողմն են, ամնիչատ լավ է եւ այլն եւ այլն, եւ նրանք եւ կարծում եմ վերնախավը չի սիրում, երբ որ նրանց ասում են մտահոգի չարցեր, միայն սիրում են լավը լսել, սա իշխանության հոգեբանությունն է, մի կողմից է, մյուս կողմից իհարկե նրանք կուզենան, որ Հայաստանը բարգավաճի, որ բանը համատ ավելի լավ վիճակ լինի քան այսօր է, բայց ինչ պայմանով, ոչ իրենց հաշվին, եթե իշխանություն պահելու համար պետք է գնալ այս քայլերին, թեկուս հասարակության, սոցիալական եւ այլ իրավունքների հաշվին, ապա պետք է գնալ։ Եթե դա չի խանգարի նրանց վիճակի բարելավմանը, խնդրեմ թող բարելավի, բայց այս պայմանով։ Եվ այստեղ գալիս է մի շատ ցավալի հարց։ Դա իմ համոզմունքն է, որ եթե հասարակությունը իրեն չի զգում լիարժեք քաղաքացի, պաշտպանված տվյալ երկրում եւ հպարտ չի իր այդ երկրի քաղաքացի լինելով, դա թվացյալ ուժեղ իշխանությունը ինքը բերում է թույլ պետության, որովհետև որտեղ պետության ուժեղ լինելը, նույնիսկ կներեք, այսպես ասեմ, բռնապետական երկրներում ուժեղ է լինում բռնապետության ժամանակ, եթե ես չեմ ընդունում դա իհարկե, երբ որ հասարակությունը հավատում է իր իշխանությանը եւ հպարտ է իր պետության քաղաքացի, կայսերական քաղաքացի, դա ուղղակի նվացման արդյունք կարող է լինել, ընդունում եմ, իսկ ժողովրդավարական երկրներում պետք է, հատկապես ես ինքս կողմնակից եմ դրան, որ քաղաքացիները պետք է հպարտ լինեն պաշտպանված իրենց իրավունքներով, հպարտ լինեն իրենց պետության համար, որպես պետության քաղաքացի, եւ պետությունը նրանով ուժեղ կլինի, այսինքն սրանով իրենք իրենց իշխանությունը թվացյալ ուժեղացնելով թույլատրում են պետությունը։ Բան իշխանը, ես շնորհակալ եմ ձեզ այս քննարկման համար եւ նաեւ մեր հեռուստադիտողներին ուզեմ հիշեցնել, որ հյուրընկալեցինք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյան, եւս մեկ անգամ շնորհակալություն, հետեւեք մեր աշխատանքներին առայժմ։